Չէին սպասում հաղորդման շրջանակներում բացահայտում ենք Ազգային ժողովի հասարակայնության հետ կապերի եւ հաղորդակցության վարչության պետ Լաուրա Անտոնյանին, ով աշխատանքային օրը տանն է, քանի որ Ես շատ եմ սիրում Չէին սպասում հաղորդաշարը։ Կարելի ասել մանկության երազանք ա եղել Չէին սպասումի հյուր, եւ այսօր երազանքը կատարվում է։ Կարևոր ու թանկ նվերների մասին։ Իմ համար շատ թանկ նվեր ստացել եմ Ալենի մամայից, տիկին Նազելից, եւ այս մյուս գիրքը ստացել եմ Ադամի մամայից։ Հաջողությունները խոհանոցում։ Բորշ եւ թփով տորբաց։ Շնորհակալություն։ Լաուրա, դուք համեղ եք պատրաստում։ Ցանկալի տեսլական։ Աշխատող մարդը պետք է ստանա այնքան աշխատավարձ, որ առավոտյան արթնանա երջանիկ, մոտիվացված գնա աշխատանքի։ Չէին սպասում Լաուրա Անտոնյանի հետ։ Կիրակի օրը ժամը 12-ից դիտեք Չէին սպասում.am կայքում եւ մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Մարանիկ ընկերությունը, Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Լիա գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин.